իրավական համակարգը, այն աշչանի փտած համակարգը այս 15 տարիների ընթացքում զգացի, որ ամբողջը այս հենց վերից վար, կոռումպացված, վերից վար ծախված բոլորը, դրանց մեջ ամտնում Գագիկ Ջանգիրյանը, որը որ Իրանը ընդդիմադ իր համարելով, ինքը պետա իրավական հանձնաժողովի մեջ է, ես անձամբ Իրան եմ ուսուցում եմ։ Բանակի եւ հիմա դասեմ Կորյուն Նահապետյանը շատ լավ ծանոթ է։ Գիտի, ինչի առանց կարծիքը։ Ես այդ խոսքը ասեմ, այո, մենք ինչ միջոցներ ենք ներկայացնում, նա ոչ այնքան ոչ կարող։ Մենք այսօր ուզում ենք բանակը կեղտերից մաքրվի։ Այն ինչպես մեր երեխեքի գործերը բացահայտ։ Չի լինում մաքրել, ես 9 տարիա ունենք գեներալներ, որոնք կատարել են սպանությունը, Հայկաս Բաղմանյանի նման անասուն գեներալը, որը սպանել է երեխոս, որը սպանել է երեխոս։ Ես ինքս եմ բանգստեր, հանգիստ ասացել եմ։ Ես մինչև լինում է հանգիստ, լինում է հանգիստ, եւ որ ես Բաղմանյանն ասում, եւ որ ես երբ կասում։ Եվ ինչպես Պարպուսի հրամանատարը եղի եւ իրա ես էլ հայտարարում եմ, ես 9 տարիա հայտարարել եմ, եւ իրա ախրանի պետ Արկադի Զեբիրյանը խփել է իմ երեխուն իր հանգստյան սենյակում։ Սպանողն է Ջանգիրյան Մարտինը, որը որ ապրիլին Սերժ Սարգսյանը արգևագրեց։ Ինչո՞ւ էլ մաքրում։ Մենք նորմանում ենք։ Պարզ գիտեն, ում երեխեքի հա։ Մի հատ ես ասում։ Ի վերջո բանակը բոլորինն է։ Ես ամեն ինչից եմ տեղյակ։ Ես դատական մարմին չեմ։ Եվ ես իրավապահ մարմին չեմ։ Ինչ անենք ոչ։ Այս հանգիստ չեն տանելու վերելու դուք անթա տանջանքի մեջ։ Դե 15 տարի տանուն բերում են։ Եթե ես 9 տարիա ես չգիտեմ իմ երեխուն ինչի համար են սպանել այդ փակ համակարգում։ Էսի պետությունը թաքեմ այդպես 25 տարվա պետության վրա, որ ես սրանք եմ տեսնում եմ ինչ ընթացք աստանում։ Ես տեսնում եմ, որ առայժմ դրա լուծումը կարծես թե չեն ուզում տան։ Ինչ որ հատուկ չեն ուզում տան։ Մինչև ես գործի մեջ խորացած չեմ իրավական։ Այն թափթուկները, որոնք նստած են ազգային ժողովում, այն падգամավորները, այն հանցագործները, որոնք նստած են այդե Ջանգիրյանի նման մարդիկ, որոնք գործերը, ամբողջ քրական գործերը, այսօր նա գուզի որ հանձնաժողովը ստեղծի իր հանցագործությունը բացահայտի ինքը հայտնի ճաղերի հետևում, բարձավոր ինքը չէ։ Սուս մնացեք, ես տենց եմ հասկանում։ Ես դեռ ասում եմ գնացեք նստեք ձեր տները թողենք լապեն ուտեն գրտեն ինչ ինչ ուզենք անենք։ Սպանվածի մայրը չէ։ Սպանվածի մայրը։ Խաղաղ պայմաններում սպանված զինվորների ծնողները։ Խաղաղ պայմաններում ապրիլի չէ։ Ես սպանդամասի չեմ, մայրիկ ջան, ինչ իմանամ։